Merchandising-ը մարքեթինգի ուղղությունն է, որը նպաստում է դեղատանը, դեղերի վաճառքի մեծացմանը, սպառողի ուշադրություն ուղղելով որոշակի խմբի դեղերի վրա, առանց դեղատան անձնակազմի հատուկ մասնակցության։ Merchandising-ի խնդիրներից են դեղատանը ստեղծել դեղերի ճիշտ դասավորվածություն, տարակաշարերի ցանել, վնասված փաթեթավորմամբ եւ պիտանելության ժամկետն անցած դեղերը, գովազդային նյութերի տեղադրումը դեղատանը, գնման գործընթացի հեշտացումը, ինչպես նաև մարքեթինգային տեղեկատվության հավաքը եւ մշակումը։